2011 թվականից Հայաստանում հայտնվել է նորահանդ կենթանի հավատք ընտանեկան եկեղեցի, որն արդեն գրանցված է, գործում է համերգների միջոցով, որի ընթացքում նաև բուժումներ են արվում և ծաղրում են Սուրբ Հոգուն։ Այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ այս մասին հայտարարեցին Սուրբ Հովհանես եկեղեցու հոգևոր հովիվտեր Շմավոն Քահանա Ղևոնդյան և Միացյալ Երիտասարդական լիգա երիտասարդական կազմակերպության համանախագահ Սևակ Հովանիսյանը, տեղեկացնելով, որ այս աղանդում ներգրաված են շոու բիզնեսի բազմաթիվ ներկայացուցիչներ։ Հիմնականում իրենց թիրը հանդիսանում են երիտասարդները, իրենց կապելով, թե համերգ է եկեք, համերգի հրավիրատոմս են տալիս, իրենք կազմակերպում են փակ գաղտնի համերգներ, որի ժամանակ էլ զբաղվում հոգևորսությամբ, նաև բուժումներ կատարում, իբր հաշմանդամ երեխաների են բուժում։ Ըստ Սևակ Հովանիսյանի, կրոնական կազմակերպության ղեկավարն է Ոմն Արամ Ասատրյանը, իսկ հավաքներն անց են կացվում երկաթուղայինների պալատում և մշակույթի տներում։ Կազմակերպության գործունեության մասին հայտնի է դարձել Facebook-ից, երբ տուժողը ումից ընկերոջը բուժելու համար փող էր վերցրել, դիմել է Սևակ Հովանիսյանին։ Վերջինս տեսահոլովակները նայելուց հետո սարսուռ է ապրել, քանի որ ծաղրում են Սուրբ Հոգուն և հայոց նախնիների։ Բազմաթիվ անդամներ, մոտ 300-400 անդամ ու բուժումների դիմաց ինքը մեծ գումարներով վերցնում ժողովրդից։ Տեր Շմավոնի խոսքով տուժած կարելի է համարել ոչ միայն կոնկրետ այն անձին, որից գումար են վերցրել, այլև ցանկացած մարդու, ով անցել է նրանց բովի միջով, քանի որ քայքայիչ այդ աղաններից տուժածները հոգեբանական ստրես են ունենում։ Նման բաներ կիրառում են բոլոր տեսակ աղանդավորները, և մի անգամ էլ խոսեցի մեկ աղանդի մասին, չեմ հիշում որը, որը որ 5 անգամ նույն երիտասարդին տարբեր տեղեր բուժեց։ Հա, 5 անգամ ինքը բուժվեց չքայլելու կամ կաղալու կամ ինչ-որ մի տեսակ հիվանդությունից, հա։ Այդ ամենը ֆիքսվել էր կամերաներով, այդ ամենը ֆիքսվել էր հատուկ ծառայություններով և բացահայտվեց նրանց կեղծիքը։ Քահանան համոզված է, որ Հայաստանում գործող ինքնասպանությունների հիմնական մասը տեղի ունենում ոչ թե սոցիալական հողի վրա, այլ խորը հոգեբանական ստրեսների։ Աղանները, ըստ եկեղեցու սպասավորի, Հայաստանում գործում են բաժանիր, որ իր սկզբունքով շատ երկրների հատուկ ծառայությունները լրջորեն հետաքրքրված են Հայաստանով, մեր երկրի բնակչության վերաբերյալ տվյալներով, ուստի Տեր Շմավոնը պատկան մարմիների ուշադրությունը հրավիրում է այս հարցերի վրա։ Ես մտածում եմ, որ այդքան բարի քերիներ և հորեղբարներ չկան Արտասանում, որոնք որ ավելի շատ մտածեն մեր ազգի մասին, քան թե մենք ենք մտածում մեր ազգի մասին։ Եվ ես չեմ մտածում, որ մեր ժողովուրդը այդքան անկիրթ է, որ կարիք ունի դրսի նորամուծ ինչ-որ ժամանակակից մոդեռն մոտեցումներին դեպի Աստծուն։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյ։